Արցախում լայն թափով կառուցում են պետական ու միջհամայնքային ճանապարհները։ Պետական ֆինանսավորմամբ ավարտին է մոտենում Ստեփանակերտ կարմիր շուկա մայրուղուց հեր-հեր տանող ճանապարհի շինարարությունը։ Գյուղացիների համար սա երազանք էր տասնամյակներ շարունակ։ 1 կիլոմետր 650 մետր ճանապարհ ասֆալտը պատում է, այնա գործողնում ընթացք գործընթացքի մեջ է, երկրորդ արդեն շերտը ավարտին է հասնելու 2 օրից։ Ասֆալտապատման զուգահեռ Արցախի գյուղերում շարունակում են սալապատել միջհամայնքային ճանապարհները։ Աշխատանքներին Մարտունու շրջանում հետևել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, թաղավարտում օրական 600 քառակուսի մետր են սալապատում։ Կատարվող աշխատանքը շատ կարևոր է գյուղի համար։ Ես ցանկանում եմ, որ մնացած համայնքներում ևս շարունակվի այս ծրագիրը։ Արցախի քերթ և թաղավարտ գյուղերում վարպետներն ազատ րոպե չունեն։ Տեղական կրաքարե խորանարդիկները չեն բավարարում պահանջարկը։ Կառավարության ֆինանսավորմամբ համայնքները տուֆ են ներկրում Հայաստանից, քանի դեռ եղանակը բարենպաստ է, պետք է հասցնեն ավարտել։ Համայնք 200 հավասարազոր գյուղերից ցանկացված թաղավարտ և թաղավարտ գալեր, պետք է սալահատակը իջնի մինչև թաղավարտ գալերի վերջի հատվածը, այսինքն 5 կիլոմետր պլանավորված է, որպեսզի սալահատակվի։ Ընդհանուր ճանապարհը սալահատակումից հետո նրբանցքներն էլ կսալահատակվի, որպեսզի ժողովրդի համար ավելի հարմար լինի։ Լայնածավալ ճանապարհ շինարարությանը զուգահեռ կարմիր շուկա և հեր-հեր գյուղերում մարզադահլիճներ են կառուցվում։ Մինչև տարեվերջ կարմիր շուկայում շահագործման կհանձնեն նորակառույց բազմահարկերը։ Շենքերում նախատեսված է 32 բնակարան, որոնցից 15 բնակարան տրամադրվելու է Պահեստազորի սպաներին, իսկ մնացած բնակարանները տրամադրվելու է տարբեր սոցիալական խավի ներկայացուցիչների և ցանկության դեպքում նաև հիպոթեկային վարկի տեսքով։ Արցախի գյուղերում նոր թափ է ստացել նաև ջրամբարների և արտեզյան հորերի կառուցման ծրագիրը։ Կաթիլային ոռոգման շնորհիվ տնտեսվում է ջուրը։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, Լուրեր, Արցախ։